Այսօր կանգ ենք առել մեր քննարկումներում Բաքմանի «Ով է անունով մարդը» գործի վրա։ Եթե մարդը օրագիր է պահում, նա ստեղծագործող է թե ոչ, դա մեկ բան է փաստում, որ նա լցնում է իր մենակությունը։ Պետք էր մի կայծ, որով ինքը կարողանար իր մեջի այդ կրակը վառել ու ցույց տալ, թե իրականում ինքը ով էր ու իրականում ով էր ուզում լինել։ Ամեն դեպքում գրքում այս հերոսը շատ իրականում բարի ու շատ ավելի նուրբ հույզերով մարդ էր։ Իր համար շատ դժվար էր պատկերացնել, որ եթե կանոնները պետությունում գրվել են, կան մարդիկ, ովքեր դրանց չեն հետևում։ Նրա օրինակով մենք տեսնում ենք, որ սերը երբ էլ գա մարդու կյանքում, դառնում է փրկող։ Պետք է նկատել քո շուրջ գտնվող մարդկանց ու լինել նրբանկատ, լինել սիրով։ Ուվեն, որովհետև շատ սիրուն սիմվոլ է, որ այսօր մարդիկ պետք է անտարբերությունից մի փոքր հեռանան։ Հենց ժամանակի խնդիրներն է, չէ՞, մեզ համար վերհանել այս գրքով Բաքմանը։ Երբ դու գրում ես քո օրերի մասին, դա ավելի բարդ է, բայց ավելի կարևոր։ Ի վերջո գիրքը մարդ մնալու մասին է, իսկ մարդ մնալու պայքարը բոլոր ժամանակների մարդու համար է։